Տիկինակ, խնդիրը որն է, որ երեխաներին ձեզ չեն հանձնում։ Երեխաները ցանկությունն է, որովհետև երեխաները չեն ուզի վերադառնան տանիք։ Իրանց դինց մույնանը մանկատան տնօրին խորհուրդ է տվել, որ մանկատունը իրանց ավելի շատ հնարավորություններ ու արդյունքներ կդարձեն տունը։ Դուք խոսել եք երեխաների հետ։ Այո։ Ինչ են ասում երեխաները։ Երեխաներին ասացին, որ Տիգին Սիմոնյանը մեզ բավարարում է ամենիթով, մենք ոչ մի բանի կարիք չունենք։ Հիմա ձեր պահանջը որն է։ Վերադարձ երեխաների ընտանիք։ Փորձել եք օրենքի դիմել։ Այո։ Եվ Մարզպետարանի Գյուրգինյանի Լիլիթին է մոտեցել, ինքը անցկացրել է հարցազրույց, բաց հարցազրույց, իրանց ասելով, դա ներկային եղել Սիմոնյան Սոնյան, ես, երեխաները և իրանց անձնանտաններից երեք հոգի, երեխաներին հարց են տվել մայրիկի հետ կտակ, երեխաներին գրավոր թուղթ են ներկայացրել, երեխեքը գրել են, իրանց վերջաբան խոսքն եղել է, որ չեն ուզում։ Ինչ հանգամանքներում երեխաները հայտնվեցին մանկատանը, քանի տարեկանից։ Երեխաները հայտնվել են արդեն 11 տարի Գյումրու մանկատանը, ոչ ինձ տեղեկացնելով, երեխաները եղել են գիշերօթիկ դպրոցում պայմանագրային 6 ամսով, 4 ամիսը լրանալուց հետո մեր Հայաստանի պասոլը Ռուսաստանից երեխեքին բերել է Հայաստան, առանց ինձ տեղեկացնելու ոչ մի հարցում ինձ չին ներկայացրել։ Մայիսի 30-ին ես երեխեքին մանկատանը տեսել եմ, հունիսի 1-ին եկել եմ երեխաների պաշտպանության օրը նորից ինձ մոտ գիշերօթիկ դպրոցը, երեխեքը այնտեղ չեն գտնվել։ Ինձ ասել են, որ պասոլը երեխեքին տարել է Հայաստան։ Այսինքն Ռուսաստանց են երեխաներին տեղափոխել այստեղ։ Այո։ Քանիսն են, ովքեր են։ Գրիգորյան Տանյան, Գրիգորյան Սերգեյ, Գրիգորյան Ալեքսանդրան, երեքը։ Քանի տարեկան են։ Տանյան 16 տարեկան կեղնի դեկտեմբերին 14 տարեկան տղես կեղնի, աղջիկս 13 տարեկան։ Լավ, ինչ պատճառով անցին, որ մանկատանը հանձնեցին։ Պասոլը թուղթ է ներկայացրել, որ երեխաները ծնվել են Հայաստան, Գյումրու ծննդատանը, բայց ոնց, ինչ պայմաններում, ես չգիտեմ, եթե ես 93 թվականից Հայաստան բացարձակ չեմ եկել, երեխաների հայրը նմանապես Ռուսաստանի քաղաքացի է, որը մահացել է Ռուսաստանում, Ռաստովում, իր գերեզման ընդեղ է, ես էլ ընդհանրապես Հայաստան չեմ եկել, բայց որտեղից էլ այդ փաստաթղթերը, որ ես Հայաստանի քաղաքացի եմ, իմ երեխաները ծնվել են Գյումրում, ես մինչև օրս չեմ կարող դրա վերջաբանը գտնել։ Այսինքն 10 տարուց ավել երեխաներին չէի տեսել։ 11 տարի ուղիղ։ Ահա։ Իսկ իմ չգալու պատճառն եղել է, ես անձնագիր չեմ ունեցել, ես չեմ կարողացել պետությունից պետություն անցնելու։ Ես պասոլ եմ գնացել հայկական անձնագիր ստանալու, պասոլը չի տվել ինձ հայկական անձնագիր, միշտ տարբեր բաներով պատճառաբանել։ Իսկ Ռուսաստանն է սաղ այդ հարցումներով, ես գտնվել եմ Տոմսկ քաղաքում, հարցումներ են երել Տոմսկ, սաղ թղթերս վերականգնել են, արխիվից սահանել են, նոր ինձ 2012 թվականին տվել են ռուսական անձնագիր, ես ընդհանրապես հայկական անձնագիր չեմ ստացել։ Հիմա պայքարում եք երեխաներին ետ վերադարձնել։ Մինչև որս է 11 տարի ես պայքարել եմ այդ հարցի շուրջ, ես դիմել եմ Ռուսաստան պրեզիդենտի ադմինիստրացիան մի անգամ չէ, մի քանի անգամ, ես անձնական ընդունելության եմ գնացել հենց պրեզիդենտի ադմինիստրացիան մի քանի անգամ, ես ունեմ փաստաթուղթ, որում նշված է երեխաների ընտանիք վերադարձնելու համար ոչ մի հանգամանքներ չկա խանգարող։ Հիմա ձեզ մոտ են փաստաթղթերը։ Ես տվել եմ, հա, ներկայացրել եմ։ Շատ բարի, իսկ երեխաների հետ ասացիք փորձել եք խոսել, իրենք հրաժարվում են, ինչ պատճառաբանելով հիմնականում։ Պատճառաբանելով, որ սկզնական շրջանում ես որ երեխաների հետ հեռախոսային կապեր եմ ունեցել, դա եղել է ամեն շաբաթ օրը 2 անգամ, միշտ էլ կապերի մեջ եղել, միշտ էլ մարդիկ են եկել, ես ով հնարավորություն ունեցել, ես ուղարկել եմ երեխայի մոտ։ Ահա, մի հոսվեք։ Միշտ հեռախոսային զանգեր էլ եղա երեխեքի հետ, երեխեքը միշտ ուզեցել են տուն վերադառնալ, միշտ սպասել են։ Ես որ եկա, չգիտեմ ինչ պահով, մանկատուն գնալուց հետո, նախ սկզբնական շրջանում չթողեցին ես երեխեքի հետ զրուցեի, իրանք երեխեքին հավաքեցին մի սենյակ,
Մի 40 րոպե զրուցելուց հետո երեխաների հետ իրենց ծիրագրերով, իրենց հոգեբաններով նորից թույլատրել են երեխեքի հետ խոսալով, երեխեքը ասեցին, մենք քեզ չենք ճանաչում, մենք քեզի չենք կարող։ Հիմա դուք ինչ եք գտնում, գտնում եք, որ երեխաներին նախ ձեզ ձեռքից ապօրինի են խլել, հա, մանկատուն հանձնել, և հիմա էլ ապօրինաբար չեն վերադարձնում, չեն վերադարձնում։ Արդեն քանի տարի ասացիք? 11 տարի։ 11 տարի։ Էսի երկրորդ անգամ է ես Ռուսաստանից գալիս եմ ես նույն հարցով, այն առաջի անգամ ինձի բացարձակ մարզբդարանի համար խոսք չեն արել, Սիմոնյանը հենց թագեց դռները բոլորին դեմ, ասեց դուք ծնող չեք, դուք իրավունք չունեք, մենք ձեզ երեխա չունենք տալու։ Նախկին մարզպետը Հովսեփ Սիմոնյանը։ Չէ, տնորինը, մանկատան տնորինը, Սիմոնյան Սոնյան։ Իսկ երկրորդ անգամ գալուց հետո նոր ինքը ինձ ուղարկել է մարզպետարան Գյուրգինյան Լիլիթի մոտ։ Այնտեղ ինչ որոշեցին մարզպետը։ Այնտեղ էլ որոշեցին նորից նույն բանը, որ երեխաները չեն ուզում, մենք չենք կարող երեխաներին զորով ձեզ տալ, բայց հարցազրույցի ժամանակ բաց տեսքով իրանք արդահայտվում են երեխաներին, որ դուք գնաք Ռուսաստան, բա որ դուք հայտնվեք դրսում, բա դուք ո՞նց եք անելու։ Դուք ընդեղ աշխատանք ունեք Ռուսաստանում։ Հա, ես ունեմ ընդեղ իմ սեպական ինքնաձեռ աշխատանք ունեմ, իպե ինդիվիդուալնի պրիտրինմացել, ես ինքս եմ, ես ունեմ հողատարածք, ես ունեմ սեպական տուն, բոլոր փաստաթղթերը ներկայացրել եմ, ես զբաղվում եմ հողով, ծաղիկներ եմ աճացնում։ Ահա։